Հրազդան քաղաքի գործող միակ եկեղեցին Սուրբ Աստվածածինն է, որը գտնվում է Աթարբեկյան թաղամասում։ Դա այն թաղամասերից է, որոնք ժամանակին գյուղ են եղել, հետո կցվել քաղաքին։ Բնակչության թիվն աճել է, հոգևոր կարիքները նույնպես, սակայն եկեղեցի կառուցելու հնարավորություն չի եղել։ Այդպիսի մի գյուղ, որ այսօր քաղաքի թաղամաս է դարձել, Կոջորն է։ Երեկ այնտեղ եկեղեցի օծվեց։ Սուրբ Խաչն օծվեց Կոտայքի թեմի առաջնորդ Տ.Առաքել արքեպիսկոպոս Քարամյանի ձեռամբ բազմաթիվ հավատացյալների ներկայությամբ։ Բազիլիկայի եկեղեցին 1854 թվականի կառույց է, գործել է մինչև 1922 թվականը։ Ապա արժանանալով այդ ժամանակաշրջանի մյուս եկեղեցիների ճակատագրին, վերածվում է պահեստի, թալանվում են եկեղեցական սպասքն ու հոգևոր գրականությունը։ Գարեգին առաջին վեհապարի նախաձեռնությամբ սրբավայրը 1992-ին վերաբացվում է, սակայն վթարային վիճակի պատճառով խոնարհվում։ Տարիներ անց Սուրբ Խաչը իրենց միջոցներով նորոգում են բարերարները, հայկ և հրաչ դպիժները Վազգեն Հովանիսյանն ու Սասուն Միքայելյանը։ Օծեցինք և վերաբացեցինք այս եկեղեցին, և եկեղեցու այս օծումը ինքնանպատակ չէ, սա պետք է դառնա մեր հավատացյալ ժողովրդի, այս տարածաշրջանի հավատացյալ ժողովրդի համար հոգևոր սնունդի աղբյուր, հոգևոր էներգիայի աղբյուր, և ես վստահ եմ, որ Տիրոջ կամքով այստեղ նաև ունենանք ժամանակավոր քահանա, մինչև հիմնական ունենանք ամեն կիրակի օրը, որպեսզի պատարակ մատուց։ Սուրբ Խաչ եկեղեցու օծումից հետո տեղի ազգագրական պարի խմբիսաները համերգով շնորհավորեցին հավատացյալներին։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։